Եւ այն, ինչ Ռուսաստանը փորձեց անել, խառնվելով մեր ընտրությունների ընթացքին, ավելի ու ավելի, ոնց որ ասում են, զայրացրեց մեր հասարակությանը։ Այն, որ հիշում եք, ասում էին, որ 50 միլիոն դոլար պատրաստ են ներդնել, որպեսզի Ռուսաստանից Ռուսաստանը բնակ հայերին բերեն 100,000 հոգի, որոնք կքվեարկեն ռուսամետ ուժերի օգտին, բայց ինչպես բավականին սրամտորեն նկատեց Ալեքսանդր Նիվզորովը, նա ասաց, հետևել ասաց, հայերը հաղթեցին խաչիկներին։ Այսինքն, դե դուք լավ երևի գիտեք, որ հայերին այսպես արհամարական խաչիկ են կոչում այնտեղ Ռուսաստանում։